Ունեք այստեղ գրված է ենթական եւ ստորոգյալը միաժամանակ չեն կարող զեղչվել։ Սա երկընտրանք է, որովհետեւ կան նախադասություններ, որտեղ եւ ենթական եւ ստորոգյալը կարող են զեղչվել։ Հիմա սա հարցական նման դեպքերը հայոց լեզվի շտեմարանում քիչ չեն, առաջադրանքներն էլ պարզությամբ աչքի չեն ընկնում, սակայն նախորդ տարվա համեմատ վիճակն ավելի քան լավ է, ասում են դիմորդները։ Նաև նախորդ տարվա փորձն է հուսադրող։ Շտեմարանների շուրջ մեծ աղմուկ բարձրացավ, սակայն ընդունելության քննություններից բովանդակային ոչ մի բողոք չգրանցվեց։ Գնահատման և թեստավորման կենտրոնում վստահեցնում են, պատկերն այս տարի կրկնվելու է։ Խնդրահարույց առաջադրանքները տարվա ընթացքում տեղադրվել են կենտրոնի կայքում, ուսուցիչներն էլ թեստը կազմող մասնագետներ հետ պարբերաբար քննարկել են առաջադրանքները։ Բոլոր տեսակի վրիպումների համար տրվում է հաղորդագրություն, որ պատասխանի սխալ է տեխնիկական վրիպում է կամ այլն, դրանք ուղղվում են, իսկ մասնագետները խուսափում են նաև տեստերում դնել այն առաջադրանքները, որոնց շուրջ աղմուկ են լինում։ Հայոց լեզվի ու անգլերենի շտեմարանները ավելի քան 1 տարի Լիդիայի անբաժան ընկերներն են։ Օրը սկսում է առաջադրանքներով, վերջացնում ընթերցանությամբ։ Մեկ մասնագիտություն ունի, ավարտել է Տուրիզմի Հայ-Հունական քոլեջը, սակայն Բրյուսովի անվան լեզվաբանության համալսարանը շարունակում է երազանք մնալ։ Չեմ կարծում, որ յուրաքանչյուր մարդու աշխատանք իզուր անցնի, եթե մարդ ձգտում է եւ օր ու գիշեր պարապում է, հաստատ ինքնարդյունքի կհասնի։ Չգիտեմ, ես լավ եմ տրամադրված քննություններին, ուրախ, չեմ վախենում ոչ մի բանից։ Լիդիայի համար քննաշրջանը ավելի ուշ կսկսվի։ Միջին մասնագիտական կրթօջախներն ավարտած, ինձարայությունից նոր վերադարձած արտասահմանցի կամ հարգելի պատճառով առաջին փուլին չմասնակցած դիմորդները տարվա ընթացքում արածնու չարածը կամփոփեն ընդունելության քննությունների երկրորդ փուլում, որը կսկսվի հուլիսի 1-ից, իսկ մինչ այդ հերթը ավագ դպրոցի սաներինն է։ Մրցապայքարը սկսվում է վաղը կենսաբանություն, աշխարհագրություն ու ընդհանուր պատմություն քննություններով։ Այս տարի հիմնական փուլի համար մեզ դիմել են մոտ 12500 դիմորդ այս պահին, այսինքն որը այո, ինչ որ առում է մոտ 1500 դիմորդ նվազել է քան նախորդ տարի։ Հնարավոր է, որ երեխաները արդեն մեծ մասը միջնակարգ մասնագիտական կրթություն են գերադասում ստանալ, կան երեխաներ, որոնք երկրորդ փուլում են դեռ դիմելու։ Դիմորդների թիվը նվազել է, բայց նախասիրությունները չեն փոխվել։ Այս տարի ամենամոդայիկը կրկին տնտեսագիտական, իրավաբանական, միջազգային հարաբերությունների ու օտար լեզուների ֆակուլտետներն են։ Քիչ պահանջարկ ունեն բնագիտական ու գյուղատնտեսական ուղղվածության բաժինները։ Եվ տարվա գլխավոր նորություն է՝ գյուղատնտեսական ակադեմիայի 23 բաժիններում հնարավոր կլինի սովորել անգամ ընդունելության քննություններից ոչ բավարար գնահատականների դեպքում։ Մեծ աստղանշի սկզբունքով թափուր մնացած վճարովի տեղերի համար դիմորդները կարող են պայքարել դպրոցի ավարտական վկայականի գնահատականներով։ Սա փորձնական ծրագիր է և հնարավոր է հաջորդ տարի վերաբերի նաև մյուս մասնագիտություններին։ Այս տարվա առանձնահատկություններից մի քանիսը շեշտեմ։ Առաջինը դա, քանի որ Հայաստանում արդեն անձի հաստատման համար այլ փաստաթղթեր են նաև կիրառվում, մենք այդ փաստաթուղթն ենք նույնականացման քարտել ենք թույլատրում որպես անձ ավաստող փաստաթուղթ ներկայացնել քննության օրերին։ Երկրորդը, որոշ մասնագիտություններով ագրոգծով, հատկապես ագրոպարենային ագրարային մասնագիտությունների գծով ընդունելությունը հեշտացվում է, որովհետև մենք այնտեղ մասնագետների պակաս ունենք եւ երկար տարիներ անգամ պետական պատվերի տեղերն էին թափուր մնում, եւ իսկ այս տարի հնարավոր կլինի դեմել եւ ընդունվել նաեւ ատեստատի համապատասխան առարկաների գնահատականներով։ Եւ երրորդը, մենք հեշտացրել ենք կարգը բանակից վերադարձող դիմորդների համար։ Կրթության նախարարն ընդգծում է, ամեն տարի 2-ից 4000 անվճար եւ շուրջ 8000 վճարովի տեղեր են ավելացվում, որպեսզի ավելորդ լարվածություն չլինի եւ նախընտրած մասնագիտություններով սովորեն ընդունելության քննություններում հաջողացները։ Անցողիկ շեմը հաղթահարած, բայց ցուցակներում իրենց անունը չգտած դիմորդները այս տարի եւս մեկ հնարավորություն էլ կունենան։ Հուլիսի 16-ից 22-ը կկարողանան մասնակցել այլ ֆակուլտետներում թափուր տեղերի մրցույթին։ Սյուզան Չիչակյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։